Նայ, ժողովուրդ ջան, ինչ ենք պատրաստում։ Խոզի քյաբաբ, ռեցեպտը ուզում եք իմանայիք, հենա պատրաստում ենք։ 3 կիլո խոզի բոշը վերցրել ենք, սառեցրել ենք, սոխը վերցրել ենք, վերցնում ենք ուրեմն սոխը 600 գրամ, սխտոր ենք վերցնում, ավելացնում։ Համեմունքներն ա, տարբեր համեմունքներով, 3 կիլոյի համար մենք արդեն կշռել ենք։ Ըստ ճաշակի արեք, նայ։ Աղը, մանր աղ, ու էսի խառնում ենք։ Այսպես խառնում ենք, լավ։ Խառնում ենք ու աղում ենք։ Անցնում ենք աղալուն։ Անպայման աղում ենք երկու անգամ։ Գալիս եք Աբովյան, տարտում ենք դռով 10, երկրորդ հարկ ենք բարձրանում, պատրաստում ենք քյաբաբի տեսականի։ Առաջի պարտիան աղալուց հետո, ասես մի հատ խառնում ենք, հետո որ անցնենք երկրորդին։ Զանգ արեք ներքևը նշված համարին, մեզի պետք են լավ մանղալի մասնագետներ, հիմնականը լինելու է քյաբաբի տեսականի, լավ քյաբաբ խփել, մեր թիմին միանալու համար։ Զանգ արեք այդ համարին, համեցեք Աբովյան։ Մեր քյաբաբը, խոզի քյաբաբն է, հա։